խնդիրներ ունեք այստեղ, ո՞նց եք ապրում։ Յոլը ենք էլի։ Մտես կացե, չի կացա ստորագրի թոշակ չստացա, կամ ես ճիշտ կվերցի կեթի։ Այսինքն արախ խմելու փող չկա։ Դո մենչ էլ չկա, պոպլոզի էլ չկա, թոշակս մի ամիս չի ստորագրել չտվին։ Սաղ էլ խնդիր է, էլ ինչ խնդիր։ Նոր եմ Ռուսաստանից եկել, խաբարություն չունեմ։ Ամեն ինչ է խնդիր ունենք, տուն, տեղ, ամեն ինչ թողել ենք եկենք, էդի մնա ամեն ինչի, ինչ անենք։ Լավ ապրում ենք, երեխեքը ստեղ չեն, շատ գոհ ենք ամեն ինչից։ Բա երեխեքը ո՞ւր են։ Գնացել են Ռուսաստան, ընտանիքով, բանով ապրում են։ Ինչ խնդիրներ, մի լավ տուն տան, մեքենա ապրենք, ինչ ասեմ։ Ընտիր է, շատ ընտիր է։ Ամեն ինչ լավ է ձեր կյանքում։ Որ չենք բողոքում։ Մի քիչ որ թոշակների մոմենտը մի քիչ լավ բարձրացնեին ժողովրդին, ավելի լավ կլիներ։ Ասենք այդ 10,000-ը հաշվի առ որ, ասես մի օրինակ ասեմ, ասենք միայնակ կինը, միայնակ կինը, տարիքով կինը, ստանում է, ասենք, իրանց ասած 46,000-ը, բայց այդ կինը ուզում է ձմեռը տաքանա, գազ չի կարող օգտագործի։ Հոսանք, հա, հոսանք ավելի բան չէ, այդ վարձերը, որ ինքն ասենք մուծում է, իրան ուտելու բան չի մնում։ Այդ չի նշանակում, որ թոշակը եսի ինչ, այդ հավասար է զրոյի։ Խնդիրներ, խնդիրները շատ կա, շատ-շատ։ Թող սահմանը մի քիչ ուժեղացնի այնտեղ, թող չքնի երաշկի ուտելով։ Ոչ, ես ոչ չենք հասկանում։ Ինչ է ասես։ Լավ է, ինչ ասեմ։ Ինչ պետք է բարելավի, թոշակ առում արդեն, հա։ Թոշակով ոնց ասած յոլա են գնում։ Աշխատողին չի գնահատում, թոշակները ասենք որ գցում ես, էլի քիչ է, շատ քիչ է։ Այո, այո։ Ես օրինակ հիմա ես այս տարիքից աշխատում եմ, բայց քիչ է։ Դու հասկանում ես։ Հա 30,000 փող եմ ստանում։ Էդ ինչ փող է։ Ճիշտը մտածենք, էլի ավելի ճիշտ։ Ոչինչ, չեմ բողոքում։ Ոնց կա, տենց Տենց է, հա, հիմա թոշակով աշխատում եմ, հիմա չեմ աշխատում, հիմա թոշակի։ Մենակ թոշակի հույսի։ Հա։ Բայց կարողանում եք ծայրը ծայրին հասցնել։ Հիմա ինչ անենք, ոնց որ բոլորը, տենց էլ մենք։ Չենք սիրում բողոքել, բողոքել ինչ օգուտ կտա։ Մեկը նույնը կմնա։ Ոչ մի խնդիր, չի, 64 տարեկան եմ, ոչ կյանքում բողոքել եմ, ոչ էլ ներողություն եմ խնդրել։ Ոչ մի խնդիր, ազիզ ջան, աշխատում ենք, ապրում ենք, փառք Աստծո։ Առևտուր եք անում դրանով։ Հա, փոքրիկ առևտուր է, փառք Հիսուսին, աշխատում ենք, ապրում ենք, իմ ողջիկ։ Իսկ մարդը չի դժգոհի երբեք։ Աստծուն եք հավատում։ Փառք Հիսուսին։ Դու չես հավատում Աստծուն, բալես։ Քրիստոնյա մարդիկ ենք, ոնց կարելի առանց Աստծու։ Դե յոլա ենք եթում էլի ոնց ասեմ։ Մի հալի չենք, մի օրի չենք։